Այո, մենք ձեզ ենք տվել ազատության, բայց դուք չեք ուզում այդ ազատությունը։ Որտեվ ազատությունը նաև պատասխանատվություն է։ Որտեվ կերակրատաշտը ձեզ համար ավելի կարևոր է, քան որևէ ազատություն։ Եվ այսօր հա, կա նաև ուրիշ խնդիր, որ մեզ ասում են, ինչու դուք իրավիճակի մասին բաց չեիք ներկայացնում։ Որտեվ իրավիճակ ներկայացնել, ասել ժողովուրդ սենց է իրավիճակ, այդ նշանակում է ընդհանրապես որևէ դիմադրության ռեսուրսը սպառել։ Այսինքն բոլոր քարտերը բացել, պատկերացնում եք, գայինք, հա, կամ էլ մյուս կողմից, էլի այդ բանակի ասում են, բայց ժամանակ, որ գլխավոր շտաբի պետը սենց բաներ ասում, ինչի դուք չեք հակադար, այսինքն հետ ինչ, այսինքն երկրի վարչապետը պետք է իր ենթակայի հետ հրապարակային բանավեճի մեջ մտնի, այդ լուրջ եք ասում։ Մի պայմաններում 100 անգամ չենք դրել այդ հարցը, ասել ենք ժողովուրդ, սենց է իրավիճակը, կարողանալու ենք մենք պահենք, թե չենք կարողանալու պահենք, ասել են այո, դժվարությամբ, բայց կպահենք։ Եվ գրավորել զեկուցել են, որ ոչ մի քայլ հետ սկզբունքով արևելյան օպերացիոն ուղղությամբ մենք կարողանում ենք կանգնեցնել եւ ջախջախել հակառակորդին։ Այդ պայմաններում պետք է գնայինք, ասենք, դե հա, ժողովուրդ ջան, 7 շրջանները տալիս ենք, Ղարաբաղի կեսը տալիս ենք, ես ենք անում, հա, ինչի պետք է ասենք։ Բայց եթե նույնիսկ ասենք, պետք է հանեին այդ թղթերը, ասեն, մենք զեկուցել ենք, որ միչև խաղաղ օվկիանոս պատրաստ ենք վերցնել եւ այս ազգադավ իշխանությունը բան արեց, ծախեց։ Մեր խնդիրն էնա, որ այո, մենք երկրում 30 տարվա ընթացքում չենք ստեղծել ինստիտուտներ։ Մենք բաժանել ենք ինստիտուտների դիպլոմներ եւ չենք ստեղծել ինստիտուտներ։ Մեզ թվում էր, թե մի հատ կայացած ինստիտուտ կա, պարզվեց այդ էլ չկա։ Բայց ես մյուս կողմից էլ ուզում եմ մենք բան անենք, էլի հետեւյալը անենք։ Մենք ի վերջո ինչի պետք է պատրաստվենք։ Մենք պետք է պատրաստվենք անվտանգության, տարածաշրջանային կայունության, եւ մենք պետք է էլի եմ ասում, մենք մեր տարածաշրջանում իրադրությունը պետք է փոխվի, բայց դա մենակ մեզնից չկախված եւ չի կարող մենակ մեզնից կախված լինել։ Եվ մենք պետք է, այո, նաև այն գլոբալ պրոցեսները, որ տեղի են ունենում, մենք այդ գլոբալ պրոցեսները ես ուզում եմ մենք ճիշտ արձանագրենք։ Օրինակ, երբ որ Ռուսաստանի Դաշնությունից, Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից այնպիսի հայտարարություններ են հնչում, որոնք մենք ողջունում ենք, այդ հայտարարությունները հնչում են տարածաշրջանում անվտանգություն եւ կայունություն ապահովելու համար։ Այդ հայտարարությունները չեն հնչում տարածաշրջանը բորբոքելու համար։ Սա շատ կարեւոր արձանագրում է եւ ես երևի տենց բան պիտի չասեմ, բայց ուզում եմ մեզ բոլորս տեղյակ լինենք, որ աշխատանքային պրոցեսների ընթացքում է դա նաեւ տեղի ունենում։ Մենք այդ խոսակցությունը ունենում ենք։ Եվ մենք էլ ենք ասում, մեզ էլ ասվում, այս որոշումները մենք ընդունում ենք, ես հաշվի առնելով այդ թվում իմ նշած գործոնները։ Բայց շատ կարևոր է, որ այս հայտարարությունները ծառայեցվեն ոչ թե բորբոքելու համար, այլ կարևոր է, որ այս պրոցեսները օգտագործվեն կայունություն ապահովելու համար։ Որտեղ մի կողմից մեզ մեղադրում են, հա, Հայաստանի նախկին ղեկավարները Հայաստանին մեղադրում են պատերազմ բորբոքելու մեջ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Ներկայացրել եմ Հայաստանի Հանրապետության օրենքի փոփոխություններ կատարելու զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծ։
Համաձայն այդ նախագծի իմ ներկայացված տարբերակի, զինծառայողների առողջական վիճակի հետազոտումը, փորձաքննությունը եւ բուժումը կատարվում են առաջնահերթ եւ անվճար պետության կողմից երաշխավորված բժշկական օգնության եւ սպասարկման շրջանակներում։ Ինչու է անհրաժեշտություն առաջացել նման նախագիծ ներկայացնելու, որովհետև զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի 17-րդ հոդվածի առաջին մասի համաձայն, քաղաքացիներին զինվորական հաշվառման վերցնելու պարտադիր զինվորական ծառայության զորակոչի, ներառյալ զորահավաքային կոչի, պայմանագրային զինվորական ծառայության և արժական հավաքին ներգրավելու դեպքում քաղաքացիների հետազոտությունը, փորձաքննությունը և բուժումը կատարվում են անվճար և առաջնահերթ պետության կողմից երաշխավորված բժշկական օգնության և սպասարկման շրջանակներում։ Իսկ նշված կարգավորումը անհրաժեշտություն էր, քանի որ մեր մի շարք այցեր զինվորական հոսպիտալներ ապացուցեցին այն, որ զինծառայողների պարագայում առաջնահերթ բժշկական օգնություն և սպասարկում նախատեսված չէ։ Եվ ստացվում է, որ սպան 14 օր առաջնագծում լինելուց հետո պետք է վերադառնա և 14 օրվա ընթացքում հնարավորություն ունենա կարգավորելու իր առողջական խնդիրները, հնարավոր է նա ուղղակի ընդհուպ մինչև 1 ամիս հերթի մեջ լինի տարբեր քաղաքացիական հիվանդանոցներում և օրինակ MRT հետազոտության հերթագրման հերթի մեջ լինի։ Այս նախաձեռնությունը պետական բյուջեի վրա որևէ ծանրաբեռնվածություն չի առաջացնում, լրացուցիչ որևէ խնդիր չի առաջացնում, ընդամենը արձանագրում է պետության վերաբերմունքը զինծառայողի նկատմամբ։ Այն է, մենք պիտի ավելի ուշադիր լինենք զինծառայողների նկատմամբ, հատկապես այս պահին, երբ որ գտնվում ենք պատերազմական վիճակում, և մենք որպես Հայաստանի Հանրապետություն պարտավոր ենք ամեն օր արձանագրել, որ պարտք ունենք զինծառայողներին, և ամեն օր արձանագրել, որ այդ պարտքը պատրաստակամություն ունենք վերադարձնելու։ Սակայն կառավարությունը տվել է բացական եզրակացություն և ինչպես սպասվում էր նաև խորհրդարանական գլխադասային հանձնաժողովը տվեց բացասական եզրակացություն, հիմնավորումը այն է, որ այ հերթի մեջ կարող են լինել ուրիշ մարդիկ, խտրական վերաբերմունք կցուցաբերվի։ Ես կարծում եմ, սա ամենավատ ձևակերպումն էր, որ հնարավոր էր ընդհանրապես մտածել, ինչու, որովհետև հասկանալի է, որ հերթի մեջ, եթե օրինակ կան հղի կանայք, բնականաբար բոլորն են իրենց տեղը զիջում, և այդ տարբերակով քննարկել զինծառայողներին արտոնությունից զրկելու իմ նախաձեռնությունը ուղղակի ծիծաղելի է։ Ես գիտեմ, որ շուտով ամբիոնին կմոտենա գնդապետի որդի, բուժ ծառայության սպա, և կասի, որ ինչ եք ուզում ասել, այսինքն դուք ավելի շատ եք մտածում զինծառայողների մասին, քան մենք, ուզում եմ արձանագրել, այո, որովհետև փաստերը խոսում են դրա մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ձայնը տրվում է գլխադասային պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ։